Աղջիկներ, ձեզ շատ կարևոր բան ունեմ ասելու, քանի որ Լիլին իր բացակայություններով մեզ շատ է ջղայնացրել, մենք որոշել ենք Լիլիի տեղը նոր մարդ բերենք։ Մի րոպե, Կորեն, բայց Լիլիի փոխարինում եք բերելու տենց սիրուն, տենց լավը։ Զարա ջան, մենք կտրենք Միս Արմենիա մրցույթի մասնակիցներից մեկին։ Պարզա, դե դուք շարունակեք, ես գնամ դիմավորեմ, լավ։ Ճիշտ ասում էլի, մեռավ բացակայելով, սենց էլ չի կարա շարունակվի։ Մաշա, այդ դիետոլոգիտ խոսքերն ես ցիտում։ Չէ, Տոմա, ուղղակի այս տեղս է հասը։ Հա, բայց ինչ ես բողոքում, տեղը տա հասել կուլտուր։ Երեխեք, բայց Լիլին լավն է, համ էլ կարող է բժշկի թուղթ տա բերում։ Չէ, Զառան, հնարա, ոչ մի պլաստիկ վիրաբույժ բժշկի թուղթ չի տալիս։ Երեխեք, բայց իսկականից առանց Լիլի մեր ակումբում ինչ-որ մի մեծ բան ապակասում։ Տոմա, մի մեծ բան չէ, երկու մեծ բան։ Երեխեք, իսկ կարող է ինքը վրթովել ա մեզանից, դրա համար չի գալիս։ Վայ, Տոմա, ձև չի, ինքը սկի այդ բառը չգիտի։ Աղջիկներ, ասացի չէ, որ ընտրելու ենք Միս Արմենիա մրցույթի մասնակիցներից մեկին, պատրաստ եք։ Պատրաստ եք։ Դե դիմավորեք։ Երեխեք, ուր եք, կորել եմ։ Տոմա, նայի վերև ձեռիս ուղղությամբ, նայի։ Ուրա։ Չեմ տեսնում։ Լսի, արի գեշի ուղղությամբ։ Աղջիկ ջան, ինչ գեշ, ստեղ գեշ չկա։ Վայ, դե Տոմա, մեզնից մեկի ուղղությամբ արի էլի։ Չորեց։ Ահա։ Բասում էիր մեկն աս բաղեցնելու Լիլիի տեղը։ Հա, ես հրավիրել եմ բոլորին, որ դուք ընտրեք մեկին։ Իդեպ ես առաջարկում եմ, որ դուք հարցեր տաք, վերջի վերջո դուք եք իր հետ աշխատելու էլի, որ պարզենք ով է ընդունվում մեր ակումբ, որովհետև ես ու Լուիզը այսօր կանք, վաղը Լուիզը չկա։ Լավ, առաջինը ես եմ։ Աղջիկ ջան, արի ստեղ։ Անունդ ի՞նչ է։ Տամարա, բայց կարճ Տոմա են ասում։ Պարզա, ազատ ես, գնա ստեղից։ Մաշա, ինչ կոպիտ ես։ Տոմա, ես կոպիտ չեմ, իմ ձենը միշտ էլ սենց հաստա։ Այն գոնե մի հարց էլ դու ես աղջկա։ Լավ, արի ստեղ, Տոմա ջան։ Տոմա ջան, մեր ակումբից ամենաշատը ում ես սիրում։ Եթե անկեղծ, ամենաշատը Չարենցին։ Առավել եւս, հաջողություն։ Լավ, հիմա ես եմ հարց տալիս։ Այ դու կմոտենաք։ Սիրուն ջան, մի կիլո բամբակնա ծանր, թե մի կիլո երկաթը։ Իհարկե, հավասար է։ Լավ, դու էլ չանցար, կներես, հաջողություն։ Զառը մինակը, բայց ճիշտ ասեց։ Հա, գիտեմ, Սոն ջան, որ ճիշտ ասեց, բայց մենք Լիլի փոխարեն ենք մարդ ընտրում։ Լավ, սպասեք հիմա էլ ես։ Սիրուն ջան, կգաս։ Դու որ տեղից ես։ Սուրյայեն։ Սուրենեն։ Սիրյայից։ Հա, Սիրյայից։ Նայ, Պարսկայ ունեցել ենք, գնացել ա։ Նիգերահայ ունեցել ենք, գնացել ա։ Հիմա ասածս այն ա, որ իզուր ժամանակ մի կորցրու, գնա։ Ահա, լավ, հիմա ես եմ հարց տալիս։ Ազիզ ջան, կարելի է քեզ սիրել։ Так, ուրեմն, հիմա ես կստուգեմ քո մարզական տվյալները, լավ։ Ասիս ջան,
որ պպզեմ, կարաս գլխիս վրա եվ թռնես։ Իհարկե։ Լսի ուր եմ, ստե մեկը չկա, որ կայն այմ գլխի վրով թռնում, ես եմ տղեն եմ եղել։ Շատ հասարակ, աչկերս փակում եմ ու ընտրում եմ ինչ-որ մեկին։ Դա, փորձ եմ։ Ահա, ուրեմն, մեր ակումբ ընտրվում է Խաչատրյան Մարինեն, են չաղկալ աչկերով, որ ապրում է Զեյթունում, 091… Բարև ձեզ։ Ողջո, ինձ սերիալի վերնագիր։ Այսինքն, անմահութի անգախնիկ։ Լավ, քեզ ես հետո կանդրադառնամ։ Բարև ձեզ, աղջիկներ։ Ողջույն, Լուիզա ծոցա։ Չհասկացա։ Ես ովքեր։ Ես կարող եմ երկրպագուների բանակնա։ Չէ, Լուիզ։ Երկրպագուների տու չեպկենը։ Լավ լուրջ, Սոնա, մի ռոպե։ Ովքեր են իրանք։ Լուիզա ջան, իրանք միս Արմենիա մրցույթի մասնակիցներն են, մենք Լիլիի փոխարեն նոր մարդ ենք ընտրում։ Հա, դե շատ լավ է։ Իմիջայլոց երեխեք ջան, Լուիզն էլ է մասնակցել գեղեցկության մրցույթի և ճանաչվել է միս Քարանձավ։ Ուղղակի իրան ժամանակ երեկոյան զգեստների փոխարեն իրանք հագել են առավոտյան տերևներ։ Էլի սկսեցիր քո տափակ հումորները, այ գազը թողած ջերմուկ։ Այսինքն… Այսինքն անհամ էլի։ Լուիզ լով էսքան մարդ է հավաքվել, լսի դու չես ուզում բացահայտես մեզ հուզող հարցի պատասխանը։ Որի։ Սոժը առաջինը հավնա եղե թե ձում։ Լավ աղջիկներ, ոնց որ էլի շեղվում եք, շեղավ սենց։ Լիլի ջան, մենք քո փոխարեն մարդ ենք ընտրում։ Իսկ Լի մարդուն ես ընտրեմ։ Չէ, Լիլի, քո փոխարեն ենք մարդ ընտրում։ Իսկ հետաքրքիրա, ո՞ւմ եք ինձ ընտրել փոխնորդ։ Այ, Լիլի, նախ փոխնորդ չի, փոխարինող, երկրորդն էլ օրինակի համար այս գեղեցկում։ Օրինակի համար։ Հա։ Դսեց։ Նայի, վաղ ժամը երկուսին տեղս գնում ես մայ քափի, ընկերոջս էլ լավ կնես, հա։ Լիլի, ինքը քեզ բումնսում ա փոխարինելու։ Կարի Տոման ճիշտ ասում։ Կարին, համել ես կեզ դու բայց այվոն եմ բերել։ Այլ, 12 պրոմակս։ Կինգավ 12 գեկ։ Կանի որ լիլին ուղվեց։ Աղջիքներ ջան, շատ շնորակալություն, ձեզ գնացեք պատրաստվեք միս Արմենիա մրցույթին լիլին մնումա։ Շնորհակալություն շատ մեր գեղեցկուիներին, մի հատ եւս մեկ անգամ բարձր ծափարենք Միս Արմենիա մրցույթի բոլոր աղջիկներին, բոլորին մաղթենք հաջողություն, որովհետև նրանցից առնվազն երկուսը շուտով ներկայացնելու են Հայաստանը Միս Յունիվերս և Միս Վորդ հեղինակավոր մրցույթներին։ Հանես ջան, մի հարց կարելի է։ Իհարկե։ Ես աղջիկն
Ինչերին, ինչի էր հրավիրել բերել ստեղ, որ հիմա էլ հետ ուղարկես, իմաստը որն է։ Իմաստը Լիլիից iPhone քերելն էր։ Նենց որ երեխեք գնացեք պատրաստվելու։ Մերսի։ Շնորհակալ կարի։ Գնան։ Կար։ Հա, մաշջան։ Կար ջան։ Կար, կգաս էսօր երեկոյան մեր տուն, ուզում եմ մրցույթ կազմակերպեմ կուպալնիկների, կարող ես դե ժյուրի։ Իսկ ովքեր են լինելու մասնակիցները։ Ես։ Ահա, չեք նրես մաշջան, ես երեկոյան Ոսկե Ծիրանի ժյուրի եմ։ Բարի գալուստ, ամենալավ, ամենահզոր, ամենաուժեղ ակում։ Բարի գալուստ, ֆիտնես ակում։ Boeing Orchestra մի հատ բարձր ծափահարություններ տղաներ, ինչ շնորհակալություն մեզ այսքան լավ դրամատիկություն փոխանցելու համար ու միանգամից շարժվենք առաջ։ Դիմավորենք նրանց, ովքեր հայտնվել են բանկերի սև ցուցակում, չնայած նրան, որ երբեք վարկ չեն վերցրել։ Stories-ը ճնպեմա հարտակում, Պոնջ Զիրոյան, Սոնա Թոմազարա, գնացին։ Women's Club Հարգելի հանդիսատես, հարգելի հեռուստադիտող, ո՞նց եք։ Ո՞նց եք։ Ծափահարություններով, լավերով։ Հուսով եմ, տներում էլ մարդիկ կան, որ ասում են, լավ, լավ, ախպեր, լավ։ Լավ, ով ա։ Գիտեն, միշտ մարդիկ գիտեն, որ մենք իրանք, որ մեզ տենում դուրսը ճանաչում են, գիտեն, մենք էլ իրանց ենք ճանաչում։ Չէ, ինչ արից, ես Զեյթուն ձեզ նայում եմ տնից։ Առաջին ստորին պատկերացրեք շեֆը ու իր ախրանի պետը։ Ռազո ջան, Ռազո, դու ինձ ինչքան հավատարի մարդ ես եղել քո սաղ կյանքով, Ռազո ջան։ Հոլսալ։ Դու իմ համախրանի պետն ես եղել։ Համ իմ կիլերն ես եղել անձնական։ Ու պետք է եղել, ում վրա մատս դրել եմ, խփել ես առանց հարց տալու, Ռազո։ Էլի ասա, էլի ասա։ Արա դու այն տղեն ես եղել, որ մինչև վերջ իմ հետ որոգայթը նայել ես։ Որ բանը տլնեմ։ Ռազո ջան, դու արել ես իմ սաղ ցանկությունները։ Միշտ։ Բայց այսօր, հա, մեկը կա, որ դու էլի պտի իրան խփես, Ռազո։ Ո՞վ ա ցավը տանում, դու մենակ աս։ Այն սենյակում ա։ Հա։ Ու ինքը քո կնիկն ա, Ռազո։ Ո՞նց են կնիկն։ Հա, Ռազո, դու պտի մտնես ու կնգած խփես, Ռազո, ես ատվիճա եմ, Ռազո, ես գիտեմ ինչ եմ ասում, Ռազո, նստի։ Չեմ կարա, մեռնեմ սրտի։ Նստի, ոչ չես կարա, Ռազո, ես որ մի բան ասում եմ, ես ամ խփելու պատասխան ունեմ, ամաչոտ ունեմ։ Չեմ կարա, մեռնեմ սրտի, չեմ կարա։ Իմ համար, Ռազո, ես պատասխան ունեմ, թե դու խի պտի խփես քո կնգան։ Ռազո, մտի ու խփի, այսքան ժամանակ եղել ա, որ մեկին ասեմ խփի ու անիմաստը եղել ա։ Չէ, չի լը։ Մտի ես ինձ ա պետք։ Հա։ Մտի ու կնգատ խփի, Ռազո։ Հա։ Մենակ կումար։ Մտի, Ռազո։ Մամբատ։ Ռազի է։ Սո, ծավը տանը։ Ռազո, դու Ռազումնի գտնվեցի, Ռազո։ Հել ոչ մեկ չի կարա ինձ խանգարի։ Ես քեզ սիրում եմ, Ռազո։ Սիրո, սիրո, սիրո։
Հաջորդ ստորին պատկերացրեք փողոցում։ Սիրուն աղջիկ եգուր հոս, տանեմ քեզի Եգիպտոս, հետո բերեմ Հունաստան, հետ բերեմ քեզ Հայաստան։ Մանյակ ես այ ամասում։ Չէ, ցավը տանեմ, տուրիստական գործակալության գովազդատուն եմ, գովազդ եմ անել, այսպես տանեմ։ Հաջորդ ստորին պատկերացրեք հին ժամանակներ, իշխանը եկել է արքայի աղջկա ձեռքը խնդրելու։ Արքա։ Այո, բան ջան, ի՞նչ ա եղել։ Արքա։ Ես եկել եմ, որ ձեր աղջկան տանեմ ինձ որպես կին։ Ես խնդրում եմ ձեր աղջկա ձեռքը։ Դու երկու ոտքով ընկել ես խոզի կղանքի մեջ։ Ճիշտ է, այդ էր ինձ։ Իմ աղջիկը վաֆլի չի քո համար, որ երբ ուզենաս գաս վերցնես։ Իմ աղջիկը իմ աղջիկն է։ Իսկ եթե դու ուզում ես, որ իմ աղջիկը դառնա քո կինը, դու պետք է անցնես մեծ փորձությունների միջով։ Տեսնում ես այն սարը։ Պետք է բարձրանաս այդ քարքարոտ և ժայռոտ սարը և այնտեղի վիշապից ինձ արյուն բերես, որպեսզի ես իմ աղջկան տամ քեզ կնության։ Արքա, շատ բարդ բան եք ասում, բայց ես ամեն ինչի պատրաստ եմ հանուն իմ սիրո։ Ինչքան արյուն է պետք։ Միպի պետք է։ Մուտիկո։ Յա։ Լավ։ Տեսնենք, իշխան, տեսնենք, թե ինչ կարող ես դու անել։ Հայ սիրո։ Քունրած։ Սիրա։ Սիրի։ Բուտիկո։ Ոյ քու։ Ոյ քու։ Մի պիպո։ Ապրես, իշխան։ Դու միակն ես ու անկրկնելին, դու անցար այդ փորձությունը։ Շնորհակալ եմ։ Եվ իմ աղջիկը։ Այո։ Քոնն է։ Շնորհակալ եմ, Արքա։ Սերփուհի։ Սերփուհի։ Արքա, ես չեմ կարող ամուսանալ, քո աղջկա հետ, ես ինձ կսպանեմ, խոզի ու սաղը շիղի սոնյա։ Հիստով ես ապուշը, սրպույ մի հատ աղջկաս կանչի։ Եվ մեր վերջին ստորին պատկերացրեք ամուսնական արարողություն եկեղեցում։ Որդյակս տեր ես։ Տեր եմ։ Եվս մեկ անգամ եմ հարցնում, որդյակս տեր ես։ Տեր եմ։ Եվս մեկ անգամ եմ հարցնում, որդյակս տեր ես։ Տեր եմ։ Շատ լավ։ Դու ստրիմ հնազանդ ես։ Հնազանդ եմ։ Եվս մեկ անգամ եմ հարցնում, դու ստրիմ հնազանդ ես։ Հնազանդ եմ։ Եվս մեկ անգամ եմ հարցնում, դու ստրիմ հնազանդ ես։ Հնազանդ եմ։ Հայտարար… Դիրապեր։ Հոչ մի բան էլ մի հայտարարի։ Ծավը տանեմ, երկելը, արարողությունը նորմալ խոսելով
Անելուց հետո է, պտի հետո երկես, հիմա նորմալ նորից, ասա, տեր ես, տեր եմ, ասա, հնազանդ ես, հնազանդ կասի, ասա. Առաջ երկելու, հա. Շնորհակալություն. Շնորհակալություն, Բեում Սթորիզ Էջներից մեր հաղորդումը դեռ շարունակվում է, մի փոխեք ալիքը, քանի որ հրաշալի համարներ ունենք այսօր ձեզ ներկայացնելու։ Բեում Սթորիզ Էջը, ձեզ լավ տրամադրություն։ Եթե Շեքսպիրը նայեր մեր հաղորդումը, ապա կգրեր Տոմա, թե Չարենց, սա է խնդիրը։ Դիմավորեք, stand-up battle, Տոմա և Չարենց։ Շնորհակալություն, բարի երեկո, բարի գալուստ, Women's Club. Ես եկել եմ, որպեսզի խոսեմ կանանց իրավունքներից, ավելի ճիշտ կանանց իրավունքների ոտնահարումից մեր հանրապետությունում։ Նայեք, ըստ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 3-րդ հոդվածի, Հայաստանի Հանրապետությունում մարդը գերագույն արժեք է։ Հասկանում եք, մարդը, ոչ թե կինը։ Ես 30 անց աղջիկ եմ, ու եթե ես լինեի տղա, ինձ կասեին, դե ջայլ տղայա, իր ազատությունն ա վայելում, հիմա կամուսնանա էլի, ոչինչ, բայց քանի որ ես աղջիկ եմ, ինձ պրոստ ասում են տանը մնացած։ Եթե օրինակ տղան գիշերները տուն չի գալիս, այս փաբում են, փաբում ընկերների այդ խմում աբա, տենց իրան ասում են շրջապատի տղայա։ Բայց եթե նույն բանը անում ա աղջիկը, իրան ասում են դու սնկացի մեկնա։ Հա, եթե տղան կարմիր լույսի տակով անցնում ա, իրան ասում են պորճի լակոտա։ Բայց եթե աղջիկն ա կարմիր լույսի տակով անցնում, իրան ասում են քշել չգիտի։ Տոմ ջան, ցոգոլի սեզոնը անցել ա, հիմա ինչա փորացավ։ Չարեն, ես բողոքում եմ, որ կանանց իրավունքները Հայաստանում ոտնահարված են։ Սխալվում ես, Տոմ ջան։ Չեմ սխալվում։ Ասում եմ, սխալվում ես, աղջի։ Ավելի չարեց, ախր ինչի է օրինակ, որ տղաների համար ստրիպտիզ կա, իսկ աղջիկների համար չկա։ Որովհետև ուկրաինացի տղաների դոշերը լավը չեն։ Հա, բայց մենք էլ ենք ուզում աղջիկներով հավաքենք ու բլոթ խաղանք։ Խաղացեք, ուղղակի չեք կարա։ Ինչի՞։ Որովհետև որ 4 հոգով հավաքվեք, բլոթը մոռանալու եք, սկսեք բամբասել։ Հետո պետք չի անհավասարությունից խոսալ։ Պես օրինակ բոլոր ծանր գործերը տղամարդիկ են անում, բոլոր արեստավորները, մալյարշիկները, գաչ քսողները տղամարդ են։ Նե, սխալվում ես, բա մեյքափ արտիստները։ Համ էլ դու քո կյանքում, այդ որ ասում ես, տենց բոլոր ծանր գործերը տղամարդիկ են անում, դու քո կյանքում տեսել ես որևիցե մի տղամարդու, որ 9-րդ հարկի պատակոնիկին կանգնած դրսի կողմից պատուհան ա լվանում։ Իսկ դու այդ 9-րդ հարկը սարքող կին։ Այդ մեր տղամարդկանց իրավունքներն ա ոտնահարված, Տոմա ջան, դու տրանսպորտում երբևիցե կանգնած կին տեսել ես, այդ մեր ոտքերն ա ոտնահարված, միշտ մեր տեղը զիջում ենք ձեզ։ Բա մեր ֆիլմերը, բոլոր ֆիլմերում հերոսները տղամարդիկ են։ Հենա դլսի, ֆիլմերի անունները։ Ապա տղամարդիկ, նվագախմբի տղաները, Սարոյան եղբայրներ, Գիգորը։ Չէ, դա կան ֆիլմեր, որտեղ կինն ա գլխավոր հերոս, Տոմա ջան, օրինակ Հարսնացուն Հյուսիսից։ Չնայած ճիշտ ես ասում, պրինցիպի հետ քո հետ կապ չունի, հա։ Բա բիզնեսմենները, ինչ են Հայաստանում բոլոր բիզնեսմենները տղամարդիկ։ Տոմա ջան, ինչ ես տենց ասում, բա արևածաղի ծախող տատիները, բա կանաչի ծախող տատիները, բա ցոգոլ ծախող տատիները, անոնց որ ձեր իրավունքները ոտնահարված չեն, դու ուղղակի սպասի մի քիչ մեծանաս։ Մի հատ ուշադիր որ նայես, մեր երկրում բոլոր ղեկավարող պաշտոններին տղամարդիկ են նստած, հասկանում ես, երկրի ղեկը միշտ տղամարդկանց ձեռքերում ա։
Ba duc hasarak avtoi rekin ek nestum ambogh khagakha provka e linum patkerasumas mer yerkri rekin vorkin lini inch klini mer yerkri khadavon 4 orits ktapi eto inch es tens asum unak ashkharum kan kin ghekavarner orinak Angela Merkel e Noveli chorent Angela Merkel motor hoparas lini yesim ins dazuma Noveli chorent Իսկ նայ, նայ, նույնիսկ հորինված կերպարները մեր երկրում տղամարդիկ են, լսի, ձմեր պապիկ, օրինակ ինչ է ձմեր պապիկ, այլ ոչ թե ձմեր տատի։ Դե ձեր կինը ո՞նց ծխնել ուզովիչն է։ Ահ, յանի այդ փորով բիձեն տենց ծխնել ուզով վերև ներքև է անում, հա, տենց դեր։ Մեր իրավունքները ոտնահարված են, մեկ աչարենց։ Ձեր իրավունքները ոտնահարված չեն, դու օրացույցին երբևից է նայել ես, մարտի 8, ապրիլի 7, կանանց պաշտպանության օր, սեպտեմբերի 1, Սեպտեմբերի 1-ին ինչ կապ ունի։ Ոնց ինչ կապ ունի։ Երեխում տիտանեմ դպրոց, մեյքափ անեմ, մազերը սարքեմ, նոր շոր չեմ առել։ Հա, ձեզ համար կարևոր չի ինչ տոնալ, իշբը խմելու առիթ լինի, պրիչոմ կարևոր չի ինչ եք խմում։ Իա։ Մաճառով պիվա վրից տեկիլա։ Իա։ Իա չի, յախք։ Դոմա, եթե ձեր իրավունքները ոտնահարված են, ձեր ձայնի իրավունքը հաստատ ոտնահարված չի։ Ամենտեղ ձեր ձայնն է, մետրոյում ձեր ձայնն է, օդանավակայանում ձեր ձայնն է, զանգում ենք ԱՊԻ օպերատորին ձեր ձայնն է, զանգում ենք բան պատվիրելու ձեր ձայնն է, անգամ այնտեղ, որտեղ ձեր ձայնը պիտի չլինի, էլի ձեր ձայնն է։ Ինչ գործ ունի ձեր ձայնը գիշերը ժամը 2-ին գազի զապրավքում։ Բայց ինչ վատա որ։ Շատ վատա, դրա պատճառով չեմ կարող կնոջը զանգեմ, բան եմ ունենում ասելու, SMS եմ գրում։ Հետո Հետո ինքը voice message-ը ուղարկում, ստիպված լսում եմ։ Շատ լավ է, Չարենց, որտեղ մեր ձենը այդ միակ բանն է, որ կարա ձեզ ենթարկեցնի։ Շատ սխալվում ես, բա մեր ներքին ձայնը։ Ձեր ներքին ձայնը ձեզ մաքսիմում հուշի, որ տանից դուրս գալուց լաքայուտ մայք են հագնել։ Որ մեկը հասի, վայ, լաքայի ասեք, վայ, ողբեր, հենց նոր եղավ։ Գիտես ինչի։ Ինչի։ Որտեղ դուք հնթի եք։ Ի ու կրավատի տակը շպրտած նասկի։ Դատո մենք չոտկը գիտենք, որ գույնի նասկին որտեղ է շպրտած, Տոմա ջան։ Տեսնում ես ոնց եք մեզ տանջում, մեզ փխրուն էակներից, Շարենց։ Այդ մեր տանը եղած ժամանակ եք դուք փխրուն, մենք որ տանը չենք լինում, լավ էլ կարողանում եք ձիվանը բարձրացնել, տակը մաքրել։ Այդ գիտես ինչ ենք տենց հեշտ ձիվանը բարձրացնում ու տակը մաքրում, որտեվ ձիվանի վրայի պարկածը ոչ բանի պետ չի։ Ուշեք, նայի, դաժը մեր թաղամասերը էլի տղամարդկանց անուններով է, միատ լսի, Հայրենիկ, Շինարարներ, Դավիթ Հաշեն, չկնա կանած անունով միատ թաղամաս չկա։ Ոնց չկա, բա Սատանի մայլեն։ Դրա համար եք տենց կանանցից վախում, հա։ Բայց տենց բան չկա, ով է վախենում։ Նա չես վախենում։ Բացարձակ։ Դե որ չես վախենում, հենց հիմա զանգի կնոջը, տասա որ 4-որ տուն չես գալու։ Դե հենց հիմա մի հատ հեռախոսս վերցնեմ։ Ալո։ Կյանք, ես 2 ժամից տունը կլնեմ։ Տեսար որ վախենում ես։ Չեմ վախենում։ Բայց ինչի՞ չասեցիր։ Որովհետև 3 օրա 22 ժամը դուրսն եմ։ Չես անում 3 օր 22 ժամ դուրսը։ Ձեր համար սցենար եմ գրում, Տոմա ջան։ Չարեն։ Այ Չարենց, լավ կաներ տանը մնայիր։ Ինչի՞։ Որտեպ խնդալու չի։ Մենք էլ կշփվենք այդ թեմայով։ Կշփվենք։ Երբ ուզես։ Կշփվենք։ Բոյինգ Արկեստրը, ավելի բարձր ծափարեք մեր տաղանդաշատ երաժիշտներին։ Հարգելի հյուրեր, այսօր Women's Club-ի շրջանակներում մեզ հյուր են եկել T-Buy ընկերության ներկայացուցիչները, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոչ առաջին անգամ, իհարկե։ Ինչպես նախորդ անգամ երևի հիշում եք, որ մենք ասացինք, որ մենք ստեղծել ենք հարթակ, բայց այս անգամ, երբ որ մենք այդ հարթակը իրականում փորձարկեցինք, մենք հասկացանք, որ շատ խնդիրներ կան մեր հայկական շուկայի հետ կապված, այսինքն չէինք ուսումնասիրել բոլոր բիզնեսները։ Բայց մեր նոր T-Buy-ը, որով մենք ներկայանում ենք այսօր, ուսումնասիրված են Հայաստանի բոլոր բիզնեսները, բոլոր տեսակի, բոլոր ճյուղերը, որի արդյունքում ստեղծվել է շատ հզոր գործիքակազմով նոր
հայկական համար 1 marketplace-ը արդեն գործարկվել է նոր առաքման համակարգ ամբողջ Հայաստանի Հանրապետությունում եւ Երևան քաղաքում։ Երևան քաղաքում աշխատում է այլ համակարգ, մարզերում այլ, այսինքն Հայաստանի բնակչության ցանկացած անձ, քաղաքացի, անկախ իրեն գտնվելու վայրից, ցանկացած հանրապետության մեր գործընկեր խանութներից կարողանում է ձեռք բերել ցանկացած իր եւ շատ հաշված ժամերի ընթացքում հասնում է իրեն։ Օրինակ, ես ուզում եմ օգտվել այդ ծառայությունից։ Ինչ եմ անում, իմ գործողությունները, քայլերը ասեք։ Ընդամենը վերցնում եք հեռախոս, մուտք եք գործում tbike.am, հավելվածը պատրաստ կլինի 1 ամսից։ Այս պահին գործում եմ։ Սպասում ենք 1 ամիս։ Այո, 1 ամսից, որովհետև հավելվածի վերցնում ենք հեռախոսը, սպասում ենք 1 ամիս։ Ոչ, մտնում եք tbike.am-ի զանգել դրա հետերապես։ Իդեպ այս պահին tbike հարթակում վաճառում է մոտ 250 գործընկեր, խանութներ, օրեցօր նրանց թիվն ավելանում է։ Իդեպ մենք ստեղծել ենք իրենց համար մարքեթինգային բոլոր հնարավորություններն իրենց ապրանքի ճշգրիտ մատուցման համար։ Իսկ գնորդների համար մենք ստեղծել ենք հնարավորություն, որպեսզի ցանկացած ապրանք իրենք կարողանան անգամ նույն ապրանքը համեմատել մնացած բոլոր խանութների հետ, ովքեր վաճառում են այս պայն tbike-ում, ընտրել իրենց հարմար տարբերակը եւ գնել բոլոր վճարման համակարգերով, այդ թվում նաեւ on-line ապարիկ։ Ինչպես հիշում եք, on-line ապարիկը Հայաստանում առաջին անգամ ներդրեցինք մենք։ Լավ ենք հիշում։ Լավ, ասենք կարճ հարցնեմ։ Tbike-ը հարթակ է, որտեղ կարելի է անել առևտուր, վաճառել եւ գնել։ Վաճառել եւ գնել։ Ահա, ինչու վաճառել կամ ինչու գնել հենց tbike-ում, ասենք կարճ հարցնեմ։ Ինչու վաճառել tbike-ում։ Tbike-ում ունենում եք դուք ձեր խանութը, ոչ թե դուք tbike-ում ուղակի վաճառում եք, այլ tbike-ում ունենում եք դուք ձեր խանութը։ Հա, դուք այսինքն մոլ եք, որտեղ բուտիկներ են Հայաստանի on-line մոլ, որտեղ ես գալիս եմ, անա ձեռներեցս, ասում եմ, ես ուզում եմ վաճառեմ, ենթադրենք ինձ։ Աճկես։ Աճկես։ Եսպես ասեմ, եթե դուք հանդիսանում եք գործընկեր tbike-ում, դուք ունենում եք ձեր էջը, որտեղ ներկայացված է լինում ձեր ամբողջական ձեր բիզնեսի պատկերը, այսինքն ձեր կոնտակտային համարներից սկսած, ձեր բոլոր սոցիալական կայքերի բոլոր կոնտակտները այնտեղ արտացոլված են, այսինքն հաճախորդները, ովքեր մտնում են tbike-ի ձեր edge, ոչ միայն կարող են գնել on-line, այլև կապ հաստատել ուղիղ ձեր հետ։ Հա, հասկացա։ Այո։ Հա, դուք on-line լավություն անող եք, ես հասկացա։ Եկեք ծափարենք, on-line լավություն անող tbike-ի ընկերությանը։ Tbike-ը շուտով դառնալու է համաշխարհային առևտրային ցանց։ Ցանկացած երկրից, որտեղ լինելու է tbike-ը, ունենալու է իր անհատական առաքման համակարգը։ Եվ եթե ցանկացած երկրից դուք ուզենաք առնել ինչ-որ մի բան, մեկ ձեռքի միջոցով հասնելու է ձեր տուն, ոչ թե այլ բեռնափոխադրող ընկերությունների միջոցով։ Հասկացա, որքան ժամանակում։ Կախված երկրից։ Բայց ես մի բան ասեմ, ցանկացած վաճառող, որը վաճառելու է tbike-ում, հանձնելով մեր առաքիչին ապրանքը, այդ պայից սկսած ինքը որևէ պատասխանատվություն չի կրում։ Մեր վաճառողներն ապահովագրվում են ճանապարհային բոլոր հարցերից։ Մեզ այս 2 տարին իրականում, եթե զգացիք, մենք մի քիչ пассиվացել էինք։ Пассиվացման պատճառն իրականում, երբ որ մենք մտանք այս շուկա, մենք հասկացանք, որ այս շուկան ավելի բարդ է, քան մենք պատկերացրել ենք։ Եվ փորձելով գտնել լուծումներ, մենք գնացինք հասանք սրան։ Եվ դա դեռ մենք շատ բան ենք փոխելու։ Հասկացա, ձեր կայքից կարող են օգտվել և գործարարները, ճիշտ հասկացան, և ֆիզիկական անձինք։ Ֆիզիկական անձինք նաև շուտով կարողանալու են վաճառեն։ Քանի որ մենք tbike-ը նոր ենք մեկնարկել, առաջիկա 2500 գնորդների համար tbike ընկերությունը անկախ որ գործընկերոջից կգնեն ապրանք, tbike ընկերությունը 2500 նվեր է նախապատրաստել։ Տապարեն Հովանեսին, tbike ընկերության հիմնադիր տնօրեն Հովանես Խաչատրյանն էր այսօր Women's Club-ի հյուրը, շնորհակալություն շատ։
հերթական թարմնորույթ է KFC-ում, չիկեն պիտա խոտաբույսերով և համեմունքներով լոշիկ, հավի ֆիլե, լոլիկ, հազար և անմահական սոուս։ Չիկեն պիտայի ֆանտաստիկ համը վայելելու համար համեցեք KFC կամ պատվիրեք 011-505-505 հեռախոսի համարով։ Մեծ զեղչեր Mobile Center-ում, գնեք Samsung smartphone-երի նշված տեսականին զեղչված արժեքով։ Ակումբի զովությունն ու թարմությունն ապահովում են յան բնական հյութերը, որոնք ներկայացնում են առաջին իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով, ամբողջովին անվնաս նույնիսկ երեխաների համար։ Դիլիջանը ձեզ է ներկայացնում սեզոնի գլխավոր նորույթը՝ նոր գարեջուր, նոր համ, նոր ոճ, նոր քո գարեջուրը։ Վա՜ու։ Կարեն, հաղորդման հենց սկզբից քեզ մի բան եմ ուզում ասել։ Ասա։ Ժիլետը շատ լավն է։ Գիտես ոնց է քեզ սազում։ Լրիվ քո ռազմերով է կարած, հա, շատ շատ լավ։ Մերսի, Լուիզա ջան, բայց դու հո տոնավաճառում աշխատող հոր քուր ես։ Ինչի՞։ Որ հաջորդ համարն այս կտեսնես։ Լո։ Չնեվարդ գիտեսի չեմ մտածում։ Ինչ ես մտածում, Լուսիկ ջան։ Ասում են ցե փոշմանու որ համասարան չընդունվեցի, իմաստ է նստած չի ելնի։ Ինչի դու ի՞նչ էիր ուզում աշխատեիր։ Հոգեբան, հոգեբան։ Բիզնես հոգեբան աղջի։ Ելո տարա մարդուն համոզի որ ուն վրա շորը շատ վատ է։ Նստած, որ այդ շորը հենց իրա համար է կարած։ Դրա ինքնա գնահատականը բարձնա, դառնա 90-60-90։ Աղջի, բա դու ինչ էիր ուզում դառնայիր։ Ես դիզայն էի դառնալ, Արայք Դաբաջանի պես։ Ստաղին թելադրի ճաշակ, հա, դի լավ է թելադրում։ Յանի մեկ փակ ասենք թելադրում, որ ասա։ Աղջի, այնքան մարդկանց վրա այդ մեծ ռազմերները ծաղինք ու համոզինք, որ այդ մոդա է, հիմա այն սաղ աշխարհ է հագնում, այն բանը, ոնց էր անունը, Oversize-ը, այն Billie Eilish-ը, բանը, Jennifer Garner-ը, բանը, Miley Cyrus-ը։ Էտա, սա դրանց են հագնում, ասում ես, էլի։ Սա դրանց են հագնում, բայ չեն։ Լսի, հետս գիտես տոլմա եմ բերել, 4 հատ տոլմա, հատեցի բերեցի, լավ սով խոխրանը արել եմ, սես ճպճպանա մեջը, ասի եթե Լուսիկիս հետ չկիսվեմ, ում հետ կիսվեմ, իմ մտեր իմ ընկերուհի։ Ջգյար ես, ջգյար, աղջի, դու չլներ, սոված կկոտորվեինք։ Գիտես չէ, ես էլ դուրս գալուց վերջի վարկյանին 2 հատ կոնֆետ հափշտակեցի, քանի ավտոբուսի վարորդը չէր տեսել։ Ասցի գամ 2-ով իրար այդ կոնֆետը խմենք։ Լուսի, գիտես ինչ եմ նկատել, մի ուշագրավ բան։ Հա։ Աղջի, Սպայդերմենի սում կեքը մատնակաշի պես պտպտալեն առան։ Բայց ես ասացի Դավիթն ի՞նչ են կան ծախել։ Լսի, այդ սաղ այդ ինտերնետն է անում, այդ Viber, Myber, սաղը դրա պատճառով է որ այնց։ Համաձայն եմ, այդ Snapchat-ը մտավ Հերանից վեց մեր առել։ Հա, հա, ախպե, մեկը ասեց սաղ յարմարկեն ֆրած, ասես ի՞նչ կա սաղ յարմարկեն ֆրածի, գլուխս ֆրած։ Հանա աթոր առնեմ նստեմ երևի։ Լավ, լեգը զանգեմ, ոնց որ մորկուրներ եմ տեսել։ Բարև մորկուր ջան։ Բարև տղա ջան։ Բարև մորկուր ջան։ Բարև տղա ջան։ Մհատ ինձ սազական ի՞նչ կա մի մայկա կարա։ Արի Ստեբալես, այդ փչացածի այդ գործուն ես, արի ես քեզ էշանով կտամ։ Մեկի դեց ասում նայ, հեսա, ես քեզ ինձով կալիս։ Ես ինձ եկա լիր, որը մի եմ փչացածը տղա ջան, արի ես լիր փակու ես։ 5 կեսով կտամ տղա ես, արի։ Լիր փակու ես, մեկ էլ քո էլ քուրը փչացած դուրս ընկած ցաղ։ Ես 3000-ից էժան քեզ գտնի, 3000 լուրջ։ Տղա ջան, արի ես քեզ 2.5 կեսով կտամ, ես քեզ չեր զավրեի, ի՞նչ գործ ունի։ Արի, ստեղ ցավը տամ եմ, 2-ով առել եմ, 2-ով տալիս եմ։ 2001, 2002, 2003 գնված է։ Ապրե, ցավը տանեմ, հեսա, նայ, իսկը քո համար է։ Շատ մորկուր, 1500-ի նախ քեզնո վերցնում եմ։ Արի, նայ, դիշիլքին էլ քեզ եմ տալիս, լրիվ կտանես, սիրուս էս տանը կկա։ Էսյա կարմի մայք եմ ուզում։ Դե
իդի բան անում, փոխը մագույն է, կամելոնա։ Բա ինչ մի հատ կոշիկ, ես սրան սազագան մի հատ կոշիկ։ Տղա ջան, արի, արի մոտ, արի, սող յարմարկ են մանգաս, ես կոշիկ չես գտնի։ Հա, ճիշտ ասում, ինքը համ կոշիկ ունի, համ էլ մութ անցյալ։ Աղջի Ատոր կողնորշվեք ավելի պջացած նովա ասեք, էլի։ Որկուր բայս աչը թայը չես տալիս։ Բայ, տղաճան բա ասեցի, սրանից մեկ դու ես հակնը մեկ էլ տղես, մի ոս թայը տաղուս մոտնա։ Որկուր ճան, տենց շիլնի, տենց տղուտ ամեն անգամ տեղ գնալուց որ դեզ գտնեմ իրար հետ քայլեն։ Իսկ կարոտ ասենք աշթայն ասկին ելնի կոնե յոլա էր։ Չէ, աշթայն ասկի չունե, բարիկ ճան։ Ա, չէ, ուրեմն շուլուխների վաղտ է, չի դիր տակը էդ։ Օրդերը քենսել անեն։ Մի դիր ստեղեցի կեղ տոտում ես էսի։ Նորմալ ապրանք համատիրը։ Էս ոնց որ պարզվես դալտոնիկ չեմ, Մորկու ջան։ Դե լավ էլի, դե ցավը տանեմ, էսի լուրջ եմ ասում, գիշերն է կանաչ հադառնում, երբ ուզես կարա ցավես, արի։ Չէ, լավ։ Աղջի լուսիկ, աջանա։ Տեսար այդ այլանդա գյադեն ուզում էր մեր մեջ կռիվ գցել։ Ասում ես։ Չի ասում մարդկություն չի մնաց, էս սող չարացե ընգել ենց դե։ Լուրջ եմ ասում, անկեղծ եմ ասում, երթվում եմ են Ռուզիկիս հոր արևով։ Լուրջ եմ ասում, էս աշխարհն բարի մենակ, ես ու դու ենք մնացել։ Իսկականից ախտից հանգիսում ամեշներից, պզում ատենց բան տվի։ Ոյ, Լուսիկ ջան։ Հաջա։ Ասում եմ կարողա տոլմա տաք ասեմ իրար այդ համով, համով ուտեմ։ Չէ հելը, չէ ցավը տանեմ, իսկ կոնֆիտ կուզես, համ էլ միր խմեմ, սենց կտրտեմ իրար հետ։ Պահի կոֆեի հետ սիրուն կխմենք, համ բաժակը կգնայեմ։ Հո, ցավը տանեմ, հա։ Ծոցին կեք ճան բարը ձեզ։ Բարի տղա ճան, բարի տղա ճան։ Բանը բրազմ, նշանդրեք պտետամ, սալիտի շալվար, ով։ Արի, արի, ցավը տանեմ, սա աղ յարմրկեն մանգա, սալիտնի, սալիտնի, ուրա սալիտնի շալվարս։ Տղա ճան, ես սալիտի պճացածի մոտից մի առարի մոտից։ Արի, նայի, սալիտի պճաց ունեմ, արի, արի, ցավը տանեմ, որ չունես էս էդ գլոքևորվա, արի, մոտից ար, տղա ճան, արի, ես չէ, ես հագից շալվարի դեպի շակլավալի էլ ու արա։ Այսօր հագի ինչ ես ուզում իծանից, ես եմ խապեպա։ Բա ինչ ես խապեպա, գիտես չէ, գիտեմ որ ինտերնետից է, շատ արդեն ծավալ մեզ ծախում ես ես եղ դու մարանդա։ Թողեքոսամ, ես յարմրկա հատը կիսաբոց յարմրկա։ Սալիտի շալվար ով ունի։ Արես պիջակը հակի, հեսա շալվարը բերում եմ։ Արես պահեմ հակի, շալվարը թանի, հեսա բերում եմ։ Դուր այդ պահեմ հակի։ Հա, դուր, հեսա ստեղը կվերցնեմ։ Գագոմի ատեն կոմոտեն սալիտի շալվարը բեր։ Աղջի լուսի։ Հա ջան։ Բա իմացար ինչ եղավ։ Էն Արմինեի աղջիկը ամուսնացել է այն 15 տաղավարի Լեռնիկի տղու հետ։ Լուրջ է սա։ Մորկուն, ստոպ, ստոպ, մորկուն, հայտարարականի օրը սար է, մորկուն։ Այավ դիվոյ, այդ ինչ տրոսիկ պտի հակացել ես, որ ես զարմանամ։ Մաքսիմում հակար չլես։ Համել տղա ջան, մեր մեջ ասացել էի, գիտես, 100 տարի է ես գործի մեջ եմ, ասեմ քեզ, այդ կարմիր տրոսիկները էլ մոտա։ Այն ինձ անգամ կգաս այն բաներից ես քեզ էժանով կտամ, հատը 500, 3 հատը 800-ով, բա այն կալվի կլարի, կալվի կլարի։ Ասեք քիչ խոսեց ավզակի մեկը։ Որքեր ոչ չեմ ուզում, սալետի չեմ ուզում, չիս, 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 ովու, չիս, չիս։ Ունեմ տղա ջան, սաղ յարմրկե մանգած սա նման փչացած չես գտի, ուր ես գնացել դրա մոտ Շուտ չի կեղտոտվի, հա։ Չէ, ասում ես շուտ չի կեղտոտվի, կոֆեն լսում ես վրեն, ահա։ Ուրա, լակամանաս չկա։ Այդպես։ Բանը իմ ռազմերով կլնի։ Դու որ ռազմեր ես հատում ցավ տանեն։ 40, չէ։ Հա, էսի 38, հա, բայց 40 հակցնեմ, էսի 38, հա, բայց 40 հակցնեմ, Մեռնեմ ջան։ Իրա որ լսես, էդի 60-ն էլ հակցնեմ, ոչ ավելի մեկը։ Դայ, չկվում, հա։ Էսի գիտես ինչ լենացող են ռեզին կեքից, հա։ Հա, էսի իրա բերանի պես է սենց լենանում այ շալվարը։ Ձգմեմ, հասցնեմ եմ 9-րդ մասի, ծերա լենում, լավ ծկվում։ Էլա մատերալն է կոնա այստեղ, որակն այ գույնը, հա։ Ինչ որակ է, դի քո նման անվորակ է, մատերիալն էլ ուղերի տես։ Ծոցինկա, ծոցինկա, մի քիչ ուզում քրքրած լինել։ Քրքրած բալես, դու պրոբլեմ չունես, էս այն այս քրքրեմ էս։ Ահա։ Ծոց,
Իմ ռազմերով շորպ կա։ Հա, հենց քո ռազմերով ցավը տանեմ, լավ շոր ունեմ։ Հենց սաղ մի յարմարկե մայկեց գին մանգած գիտես, չէ՞, քո ռազմերով մենակ գին։ Տղա ջան, արի մոտ ես քեզ ավելի էժանով կտամ։ Տղա ջան, արի մոտ ես քեզ համել մայկեն էժանով կտամ։ Արի։ Վայ լխտում եք լի։ Լատի ես եք թե դու քեզանից եմ։ Սա հողերս գլխիտա։ Ինչ հողերդ գնես այդ բալերը փոճանարի մատիրան։ Այս սրա շորերը գիտես, չէ՞, իրապես ամբորակա տանում երկորի դեկտեմբերում։ Աղջի, Սարմարու թանկան տարը բերել են քեզ, գիտես չէ՞։ Դե չես ասում։ Հեսա կտամ աշկտ կհանեմ։ Չես կարա հանես։ Յա, հիշաստեմ այ մեկը ո՞նց հանեցի։ Իրապես։ Ոչ, քորուշ, քորշը դես ավելով աչքս ծուցկա քաթոն ման անոնա դորսկա։ Իրապես ծավը տանեմ, քանի իմ աշկտե չեք անել։ Ես գիտեմ ինչ եմ։ Հավանել։ Ես այս եմ հավանել, հա։ Այսի։ Էդի չես կարա, տղա ջան։ Այս շատ լավնա։ Էդի բրաստի վարկենա, չես կարա, տղա ջան։ Էսի պահում ես մարդիկ հետևը փոխվում են, էսի ո՞նց տանես, ուրիշ բան ընտրի, թողստեր։ Բայց շատ լավ մատերիալ է, իս եթե ես սրա համար փոխտամ, սրա տեղը ձեզ ուրիշ բան տամ, էլի հետևը կարան փոխվեն։ Ուրիշ բանի ինչ խոսքի օրինակ։ Խոսքի իմ հին թումբաններից։ Այդ աշխարհը քեզ անեմ, լե թումբանդ քաշիստեից։ Լավ, նոր թումբաններ շիլի։ Բայց քաշի հա, գնաս տեղի։ Այս հելերի շի է։ Քանը չել կարա թել լինի։ Ամեն ինչ տեսնում եմ։ Բաշետը, ես ինչ հակտում եմ, դառնում է թել վերջում։ Թել չի, դուքի թելա, դուքի թել։ Դառնում է թել, ուղեղը տելա դառնում թել։ Աղջի Լուսիկ ջան, կարող ա՞մ մի հատ էլ տոլմա տակացնեմ, ուստենք ուտենք իրա հետ։ Լուսի, գիտես արդեն, հա, սովածած այս։ Ճշումը չափը մի հատ արդեն։ Ժամ եկի լավ չեմ, հա, գիտես չէ։ Հենա մի հատ տենամ հոտակ չես, հա, հենա նայի, լսի։ Աղջի չի տակ չես, լավ ջան։ Լավ, չէ, իրիվի շուտ։ Կծկես, կծկես, էսօր։ Կծկես, հա, ինչի ցա, չեմ ճոգում, ինչ անենք, լսի, առիվ դուրել չի գնում, ասես բան կլնի։ Օյ, ինչ անենք։ Ես շատ գիտեմ ինչ անենք։ Արի վերկած գնանք մոլ։ Ինչ մոլ։ Դիտես վերկած գնանք մոլ։ Սպասի մի զամուղը ստրակում եմ, մի հատ գնամ ես առաջ։ Մի հատ էս ծոճկիս հետևի։ Կնալա տալնի գալը չլնի։ Սա ես քոնը կասեմ, հա։ Ես քոնը կասեմ։ Սա տենամ ով է։ Ես տոլմ եմ էլ պճացած լսենք վերեն, տենամ ով ասենց օգնելու։ Արի, արի, ասի ջան, արի։ Ոյ, ոյ, ապրես դու, Լուսիկ ջան, դու որ չլնեիր, ես ում պիտի վստահեի իմ դախլը, մերնեմ ջանիդ։ Ոչ տեսոր, դու գնացիլ իմ նենիկո։ Ոտի հատաշլի դա։ Գնա, գնա, ռուսենից լավ չէ, մի հատ նայ գալիս։ Գնա, գնա, գնա։ Ոյ, կնա ես փչացածովը, ան, բարձիկները պոկեն։ Դե գերեսի, ո՞նց ես դու ծախելու, անուս անտեր շուն։ Ստեր վնաստում։ Այն ավարդ, լավա, ասեց լավ մեկ էլ
Mai ca țahelu ți-ai mălnăm ghideșe. Da, da, n-ai lem dahele, da, aci chis lusi pe sus. Oi, țavă, ce-am zis, ce neporațe ies, chitesc. Alce chitesc ce știi, rasum. Fer ca spaki gânăng mol. Vezi, gânăng mol toșca bățeng? Aci ce inși toșca, le-a acasne răsnai. Gânăng normal șorac ne. Ești hamara, vor megneres erkus chi darnam. Gânăng ban anenk, martami șor arnen ga. Oi, este rap. Gago mi at gna eseli hesa galis enk, bales. Nu va tanelu es zipnera. Ari, ari gnas mo. Ari, ari. Կներեք, էլի կարող է իմանաք, ես ու մայք եք, նա։ Իմ մայք է նա, ծավը բան է, որ մայք է նա, ասկան իրոք է։ Արի, ես կե դեժանով կտարը։ Որ շտեք ես լոքի հետ, կտեք ես լոքի հետ, կտեք ես լոքի հետ, Ժամանակը եկավ շնորհակալություն հայտնելու մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութների ցանցին, իդեմս Retail Group Armenia ընկերության, իդեպ արդեն հասանելի է Zara online հարթակը։ Շնորհակալություն ենք հայտնում New Yorker խանութների ցանցին։ Շնորհակալություն ենք հայտնում Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն ենք հայտնում Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ 1 շաբաթ անց, ուղիղ ժամը 21:00-ին, Շանթի եթերում։ Այո։